Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում քնվող քրեական գործի շրջանակներում ձեռնարկած օպերատիվ հետախուզական աշխատանքների արդյունքում հունիսի 25-ին Երևան քաղաքի Չարենցի փողոցի 12 հասցեում գտնվող Unibank փակբաժնետիրական ընկերության մուտքի մոտից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 301-1/3 հոդվածով նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով այն է ապօրինի հարստանալը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վարչական շնգբերման ենթարկեց ազգային անվտանգության ծառայության կադրային ռեզերվում գտնվող գեներալ մայոր Վաչագան Ղազարյանին։ Վերջինիս բերման ենթարկելուց հետո անձնական խուզարկության ընթացքում ներկայացրել է Unibank փակբաժնետիրական ընկերությունից դուրս գալու պահին ձեռքին առկա պայուսակի պարունակությունը, որում եղել է 120 000 ԱՄՆ դոլար, ինչպես նաև 436 միլիոն դրամ Վաչագան Ղազարյանի անվամբ գրանցված ավանդային հաշվի համարից։ Ըստ Վաչագան Ղազարյանի կանխիկացման նպատակը եղել է գումարն իրական տիրոջը վերադարձնելը, իսկ թե ով էր գումարի իրական սեփականատերը Ղազարյանը չի ցանկացել հայտնել։ Վաչագան Ղազարյանն անձնական խուզարկության ընթացքում ներկայացրել է առօրյա ծախսերի համար գրպանում առկա 500 ԱՄՆ դոլարն ու 213 000 դրամը, իսկ նրան բանկ ուղեկցած Lexus Magnus-ի մեքենայից հայտնաբերվել է 50 000 ԱՄՆ դոլար։ Ազգային անվտանգության ծառայությունը տիրապետում է օպերատիվ տեղեկատվության, ըստ որի Ղազարյանին բերման չի ենթարկելու դեպքում վերջինիս պատրաստվում էր կանխիկացնել Արջին բանկ փակբաժնետիրական ընկերությունում իր հաշվին առկա 860 միլիոն դրամն ու կնոջ Ռուզանա Բեգլարյանի անձնական հաշվի համարին առկա 690 միլիոն դրամը, ընդհանուր հաշվով 1.5 միլիարդ դրամ։ Ապօրինի հարստացման մեջ մեղադրվող Ղազարյանը վերոնշյալ գումարը կանխիկ ստանալու համար Արջին բանկ փակբաժնետիրական ընկերության մատուցած ծառայությունների դիմաց պատրաստվել է վճարել 17 միլիոն դրամ։ Վաչագան Ղազարյանը խուզարկության ընթացքում հայտնել է, թե Unibank և Արջին բանկ փակբաժնետիրական ընկերությունների հաշիվներում առկա գումարը մոռացել են ներկայացնել բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովին տրամադրած հայտարարագրում։ Վաչագան Ղազարյանը ձերբակալվել է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։